to take us out of line. Fear of tomorrow, feelings we borrow for a time. Water so deep, how do we breathe? How do we climb? So we stay in this mess, this beautiful mess tonight. And we don't have a thing to lose, no matter what they say or do. I don't want nothing more. Our love is untouchable. Even in the line of fire, when everything is on the wire, even up against the wall, our love is untouchable. Black again. We're in over our heads, but somehow we make it back again. Water so deep, how do we breathe? How do we climb? Don't we stay in this mess, this beautiful mess tonight? And we don't have a thing to lose. Միջև ես պատրում կատա ես, ես հարսանիկը կեզ պեշկ ես, հարսանիկը տեղ դու ես, ավետանի մուրաս կսեր, ուրա խավարդը։ Հովորջան, բարյուսներս բարի է, ոնց ասեց։ Արդուրջան մի բարձությությությությու Հոպարը։ Հավուրջան, ոնց ասեց, Արդունջան։ Այո, ինչ գործ սկսել ենք, ժողովուրջան, ինչ գործ ձեռնարկել ենք Աստվաստան, միջև հերջ ուրախանանք, քեֆանենք։ Հավա գերջան։ Մեր ազգին, մեր հայ ազգին բնորոշ, Արդունջան, աշներս է լուսը։ Աստված մեր բռնած գործին փող հաջողությունը։ Գամ, ես գտա։ Մենք են։ Ես հաջողությունը։ Ուրախանանք, երջանկանանք մեր Արցունի բռնած գործով։ Աստված
մեծա, մեզ պահապանի մի Արսու ջան, էլի ինձ շնորհավորում ենք, ինչ նպատակ այսօր դրել ենք, ինչ ցանկություն այսօր ունենք, Աստված կատարի։ Ողջույն ենք, Ժողովուրդ ջան, այսօր մեր օրնա պետք է լավ ուրախանան, լավ քեֆ անեն։ Ժողովուրդ ջան, թակետան զույգ կա, այո, ձեր գլխավորությամբ, գավուր գնոջ հետ միասին, ունդանիկով, ախպերս, ես զեկուցնող ձեր օրնանքով, գավուր ջան, Ժողովուրդ ջան, ես է բախտավորություն, հերը գավուր ջան, մի հարայից լավն ու բարի կյանքդ լավ։ Ձեզ բախտավորություն, Ժողովուրդ ջան, ուրախիտան, մերացի վեսնե վերադարան, նոր շարունակին մնացած։ Մնացած գործողություն։
այսօրվա մեր գործը, որ բռնել ենք, էլի ուրախությամբ սկսել ենք, միջև վերջ ուրախանանք, քեֆանենք, թաք ենք, զույգ ենք, Արսուն ջան, ի՞նչ նպատակներ ունենք, Աստված կատարած։ Thank you.
մեր հարսը հագնի էր ու կոշիկով գնա, բայց մի կոշիկը չկա ժողովուրդ ջան։ Բերեք, բերեք, էլ կտանենք, չբերեք, էլ կտանենք, այնպես որ բերեք։ Բայց քանի որ արդեն կոշիկ չեք կարողանալ, մենք կբերենք մեր կոշիկը։ Բերեք, շնորհակալ ենք, որ մեր հարսիկին անկոշիկ չթողեցին։ Իմ փոքրիկ կոշիկներին հարգավոր է, կոշիկ, կոշիկ, որ իմ փոքրիկ կոտիկները էլ չմտնի, կոշիկ, կոշիկ, ախ իմ փոքրիկ կոտիկներին հարգավոր է, կոշիկ, կոշիկ, որ իմ փոքրիկ կոտիկները էլ չմտնի, կոշիկ, կոշիկ,
Աշկերես դուսն։ Մեր ոդկա այս օջախում թող բերի մենակ հաջողություն, երջանկություն, ուրախություն, առողջություն։ Մի հատ սենց խնդրանք Հասմիկին, Հասմիկ ջան, աշկերես դուսն։ Դու մեր ընտանիքի կողմից շատ սիրված, շատ հարգված մի անձնավորություն ես, որը դա գիտի բոլոր ստեղ գտնվող երկաները։ Ու մի հատ քեզի համ խնդրանք, համ պարտավորություն, համ էլ որպես քեզի ավակ եղբայր, քեզ ձեր ընտանիքին եղբայր, ընկեր, մի հատ պարտավորություն եմ քեզ ասում։ Այս սիրո շորը, որ դու այսօր հակել ես, այս հարսի շորը, որ դու հակել ես, ես ցանկանում եմ, որ դա լինի քո կյանքում առաջին վերջանկը։ Լինեք երջանիկ, Արցուն ջան, միասին սեր, համատիրություն, ուժ ու երանցես։ Շնորհավորում եմ։ Աստված շնորհավորի մեր զույգերին։ Ժողովուրդ ջան, այսօր ասենք շնորհավոր ու այսօր բոլորիցդ մի հատ խնդրանք, պասիվ մարդ չլինի, սա ես քեֆ ենք անելու, ուրախանալու ենք, առաջինը սկսելու եմ ես։ Աբրիկալ, աբրիկալ, բրավո, բրավո ջան, բրավո։ Որ ասմատ թագեգել ենք զույգ գնա։ Այո, այո։ Երջանկություն ձեզ։ Հարգին ջան, Հասմիկ ջան։ Կայան ջան, ձեր ցավը տանեմ մեր ընտանիքով։ Մենք Ժողովուրդ ջան, ասեմ ովքեր չգիտեն, Կայան հենց ընտանիքի հետ շատ մտերիմ ընտանիքն է։ Միջև քաղոր լինելը մենք եղել ենք որպես մի կտոր։ Մենք շատ սիրել ենք, հարգել ենք Կայանի ընտանիքին, Կայանի օջախը, Մանավանդ Հովանեսս, խմենք օջախի համար, Աստված էլի, Կայան ջան, շնորհավոր լինի, օջախի շենություն լինի, մենք մի հատ լավ ծաղիկ տանում ենք, Աստված տա մի հատ ծաղիկ էլ բերենք մեր օվոյին, օջախի համար, շեն լինի, Կայան ջան, օջախի շենություն, քուր ջան։ Այսինքն ոնց ասեցիր, չենք պակաս, ասնում ավելացնում ենք, ավելացնում ենք։ Այս, Ժողովուրդ ջան, գնանք մեր գործերը շարունակենք, ողջ ենք։
Լրիվ դու պետք է կարողանաս։ Քանի որ արգելի բարեկամներ, շատ ցավալի, բայց մեր կողմից շատ սիրելի Արցունի ծնողները ֆիզիկապես մերը չեն, հոգեպես են, այսօր այս օջախի համ հայրը, համ մայրը լինելու են Հասմիկը եւ Արցունը։ Հասմիկ ջան, ոդկդ խելովը մեր օջախում։ Աստված ձեզ տասեր ուշ երան, ու մենք էլ կողից մենակ նայենք ձեր սիրով զույգերին, ձեր ամուր ընտանիքին, ուրախանանք, երջանկանանք, ոտդ խերով եմ է, Հասմիկ ջան, միշտ ես օջախում բերես ուրախություն, երեխաների քիչ, լաց, կնունք, քեֆ, մենք էլ կանք ձեր հետ միասին ուրախանանք, ձեր հետ միասին ձեր ուրախությունը կիսեն։ Ողջույն եք, ողջույն եք, Արանիկը, Արամն ու բանը չտեսան, ես ուրախությունը չտեսան, բայց քանի որ բոլորս կան, ոչ մեկ ոսրացվում մերովունի չի մերով, չնակ իրա հիշատակնով ասնավ, ասում պարկ, Արամի ընտանիքը աջում ու պազմանում այլատտղեքով, իրեք տղերելը, հալանդի ձեզ ազիչան, ինչ այլ դավիկայի ձեր ծնողի համար է դիմ, ես գիտեմ ձեր ծնողների համար, բայց որ բաղաժան մահարսանի ոչ մեկից մեղքը չել, էդ է աստվածչնի իրաց բալեքնեք, հասակ իրաց ձեր նվատակիք, ուս ենց հերտով, իրեք աղպերտ են, սենց ես տան մեջ, ադի համուսանակ ասել են, ձեր պապամամաների ողորմի, ինչ ասել, դուս իշ իրաց կերեզմանի, դուտեր իրաց պապամամարի, առողջություն ցանկանալու համար մեկ էլ մնացածի ոքեր գրասեն ասի շատակը բանվայի ողջ են ժողովուրդ ջան հիշատակի համար մեր Արամի Անայի Հասմիկի պապայի համար հիշատակի համար հատի ջան պապայի հիշատակի համար տողրանց հանդուսում ունի մենք էլ արգող ու հիշող ենք իրանք Thank you.
մենք հեսա դուրս ենք գալու, միատ են հայատը քեֆանենք ու շարժվենք դեպի եկեղեցի։ Մեզ բարի ճանապարհ, բարի քեֆ, բարի ուրախություն, այսօրվա մեր բռնած գործը հասցնենք մեր լավ մեծ նպատակին, Աստված մեր գործի, բռնած գործին հաջողություն տա։ Արսուն ջան, Հասմիկ ջան, էլի բախտավոր ենք ճանաչում։ Ախպես Գավուր ջան, ձեր ճանաչում։ Մենք էլ ենք ուրախանանք ժողովուրդ ջան, սաղինա վերաբերվում։ Այսօր ենք պետք է ուրախանանք, որ մեր Արամն ու Անան մեր հետ են։ Իրանք էլ վերևից նայում մեզ ուրախանան, հպարտանան։ Ախպես Գավուր ջան, ասի մինչև երկու ձայն։ Ձեր ճանաչում։ Հպարտանան, որ իր տղան ու իր աղջիկը ունեն այսպես լավ ընկերություն, լավ բարեկամություն, լավ հարազատություն։ Ձեր ցավը տանեմ։ Մեզ բարի ճանապարհ ժողովուրդ։ Իրար է։ Հաղթավորություն երաշխավոր։ Մեզ ձեր հասկացությունը դա գործակալ ասնենք եւ եկեղեցու եւ ինչ են ասում։ Լավ խոսք։ Դա ամենակարևորը կոմեն ջանջը մեր հարսիկը մի հատ հարգանքի տուրք ունի մատուցելու Հասմիկ ջան։ Thank you.
what you know is true. Don't have to tell you. Oh, I love your precious heart. Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ հերքինս ես, Սուրբ Եղիցի անունքո, Եկեսցե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես հերքինս եւ երկրի, Սհաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ տողուք մեր ոց պարտաբանած, եւ մի տանիրս մեզ փորձություն, այլ փրկիաս մեզ իչարել, զիքոյ արքայություն, Եվ զորություն եւ փառք Հավիտյանս, ամեն։ Եվ Երուսաղեմյանս Տերովաշեսը կընկակեցվեր որ միակ օրհնություն եւ փառք որ եւ որդու եւ բույն սրբո, այժմ եւ միշտ եւ Հավիտյանս Հավիտենից, ամեն։ Արյալս ձեռն եւ այի տվյալի հաչն Ադամա եւ ասե Ադամ, այս այժմ ոսկր հոսկերացի մոտ եւ մարմինի մարմնոյինն է, սա կոչեցի կինզի հարնե յուր մեռավ, վասն այստորիք թողցե այրս հայր յուրևս մայր յուր, եւ երդիցես հետ կնոջ յուրո եւ եղիցին երկոքյանի մարմին մի, արձուր աստված զուքյած մարդ մի մեկնեսցե։ Տեսեք սիրելիներ, Սուրբ եկեղեցի եք եկել Աստուծո հրամանով, Եվ մեր հայրապետների հաստատած ծանոթների համաձայն պսակվելու Սուրբ Ամուսնության համար։ Մենք ամենքս ավոտում ենք, որ Աստված ձեզ միաբան, ամուր, սիրով պահի, խոր ձերության հասցնի եւ իր երկնային անդառան պսակին արժանի։ Վստահ ենք, որ երկուսն էլ լավ գիտեք թե կյանքում կան տեսակ-տեսակ փորձություններ, հիվանդություն, գործերի զախորդություն, աղքատություն եւ այլ դժվարություններ։ Մեր բոլորի սրտակին աղոթքն է, որ Աստված ամեն տեսակի փորձությունից ձեզ հեռու է։ Բայց Աստուծո կամքը այն է, որ դուք երկուսդ բոլոր բարակներ եւ մանավանդ նեղությունների ու դժվարությունների մեջ միշտ լինեք իրար օգնական, Տեր եւ Պաշտոն, եւ հավատարմորեն սիրեք իրար մինչև ձեր կյանքի վախճան։ Սիրելի տեսա, մինչև մահ Տերս, եւ դու սիրելի հարց, մինչև մահ Նազանդես, Աստված, որ իր աներևույթ ներկայությամբ այս տուն տաճարում է, մեր բոլորի պահապան հրեշտակում է, խաչը, ավետարանը, ոգևորականները, ձեր խավորը, հարցանքավոր, ձեր բոլոր հարազատները, որ այստեղ ներկա են, համաձայն եք արդյոք, որ ձեր տված խոստումներին բոլոր այս անձինք վկա լինեն։ Աստված ի մեջ սոցա, եւ սոքամիս ասանեսին օգնեսցե սոցա Աստված ի վաղորդենե մինչև ի վաղորդային, ամեն։ Զիքոյ կարողություն եւ զորություն եւ խաղ Հավիտյանս ամեն Աստված մեր ոսկու մեր ասե Աստված,
Ոչ միայն չմերժեցիր ամուսնությունը Տեր, այլ ինքը իբրև ճշմարիտ քահանայապետ, ու ամենասուրբ խոսքով ողջունեցիր այն և հաստատեցիր ասելով Աստուծո միացրածը մարդիկ խոր չբաժանի։ Ահա թե ինչու առաքյալն էլ ասում է ամենքը Տեր ամուսնությունը պատվեցեք և ամուսնական առագաստը սուրբ պահեցեք։ Դու Տեր, որ սուրբ ես և սուրբերի մեջ ես մնակվում, պաշտպան և ապավեն եղիր քո այս ծառաներին իրենց ամբողջ կյանքի ընթացքում, չարանեն խորհուրդներից, բրգիր իրենց և գիշեր ցերեք, քո ողորմության պատը սպարիր։ Նրանց քո եկեղեցու մեջ տնկիր իբրև պտղալից ձիթենի, որպեսզի արդարության, զրկության և Աստված պաշտության բապրեն, ինչպես քո բարեսեր կամքի ցանկությունը, և որ արժանի լինեն իրենց զավակների, զավակներին տեսնելու, լինելու քո ժողովուրդը սուրբ անունից քառավարիչ, անդադար օրհնելով ամենասուրբ երաժշտությունը, որը որդում և սուրբ օգնում, այժմ և միշտ և հավիտյանս ավիդենից, ամեն։ Տեր Աստված մեր, որ զամենեն ինչ, իմ Աստուծոյան բարեր, և Աստուծոյան ես մի զեղս, և զարսանից ես հարսանից մի կանադարի Աստված, ինքնին Տեր, օրդնյա և այժմ զբաժմ ես այս մողորդությամբ, և մենք համենի այս շանս հասիմ ես պարգևած են ինք ես հանձում, զորշություն և սպարս, որ և որդվո և ոգշում ծրկով, այժմ և միշկ և ավիդյանս ավիդենից, ամեն։ Субтитры
With you, I'm feeling something.
Գեղեցիկ օրվան շատ եք սպասել սիրելի օրեր, բոլորի աչքը լույս լինի։ Եվ պետք է խնդրեմ, որ շատ ջերմ և բարձր ծափողջներով դիմավորենք այս հրաշք զույգին։ Եկեք բոլորս միասին Գեղեցիկ մեղեդիների ներքո ծափողջներով դիմավորենք։ Կտելեք այս կյանքում ամենակարևորը։ Գիտեք, սերը չի զգուշացնում, երբ գալիս է, բայց երբ գալիս է, պետք է այնպես դիմավորեն, պետք է այնպես պահպանեն, որ երբեք ձեզ չլքի։ Ես վստահ եմ, որ ձեր ընտանիքի հիմքը լինելու է ներդաշնակությամբ լի, սիրով լի և իհարկե փոխը մրնումով լի։ Դե ինչ անցնենք օրինական մասին։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական ակտերի կացության գրանցման կենտրոնը գրանցում է քաղաքացիներ,
Արծրուն Ղազարյանի եւ Հասմիկ Պողոսյանի ամուսնությունը։ Հասմիկ Պողոսյան, կայուն է ձեր որոշումը։ Այո։ Այսօր ուրիշ եկեք բարձր ճապարենք, շնորհակալություն։ Արծրուն Ղազարյան, կայուն է ձեր որոշումը։ Այո։ Արծրուն ավելի հստակ պատասխանեց, շնորհակալենք։ Կայուն եւ հաստատուն եղեք ձեր բոլոր զգացմունքներով եւ իհարկե հարաբերություններով։ Այս պահին պետք է խնդրեմ, որ ստորագրեք եւ հաստատեք ձեր իսկ օրինական փաստաթուղթը։ Իհարկե ձեր համաձայնությունը ամենակարևորն է, բայց այստեղ պետք է խնդրեմ, որ մեզ միանան վկաները եւ տակ ձեր համաձայնությունը, համեցեք բարձր ծափողություններով, սիրելի հյուրեր։ Համաձայն Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսդրության հայտարարում եմ ձեզ օրինական ամուսիններ։ Պտտվեք դեպի հյուրերը, այս պահին խնդրում եմ, որ ինձ օգնեք, պահանջելու ենք առաջին օրինական համբույրը, միասին։ Համբույր պետք է լինի, կարող եք, ահա, այսպես, ուղղակի շնորհավորում եմ ձեզ։ Հանձնում եմ սա ձեզ, վստահ եմ մեր հյուրերը ավելի ջերմ բարեմաղթանքներ, մեր կարող եք մոտ ենալ։ Thank you.